Իս լեզվա փիլիսոփայական մի երկասիրության մեջ ընդհանուր լեզվաբանության հիմնադիր Վիլհելմ ֆոն Հումբոլտը խոսելով հնչյունների մասին, հնչյունների բերումով հետևյալն է ասում. Հնչյունները նյութական են, բայց բոլոր նյութական երևույթներից ամենից այն նյութականը, այնքան նուրբ, որ չափից դուրս չեն կոպտացնում մեր մտքերը, ամենից հարմարն են գալիս մեր մտքերի ձևավորման արտահայտման համար։ Հնչյունները տաճար են, որտեղ ապրում է միտքը, միաժամանակ լեզուն ինքը կառուցում է այդ տաճարը, լեզուն ոգու և մտքի հնչյունակերտ տաճար է։ Պատմությունն ապացուցել է, որ երբ մի ժողովուրդ փորձություններ անցնելով պահում է իր լեզուն, ուրեմն նա ունի ապրելու իրավունք։ Բաղդադի խալիֆը եւ իմաստուն ծերունին։ Բաղդադի խալիֆը մի օր ճանապարհով անցնելիս տեսավ, որ մի մարդ իր այգում արմավենիներ է տնկում։ Ծերուկ։ Կանցնեն տարիներ, կփոխվի սերունդը։ Այսպես է դարձել հայոց լեզուն 5000 տարեկան։ Դժվար է ասել այդ տարիների մեջ քանի սերունդ է, այսպես գիտակցաբար բարբարել հայերը, բայց որ այն պահպանվել է դարերով, փաստ է։ Սակայն որքանով ենք այսօր մենք, հայերս, գիտակցում մեր իսկ լեզվի էությունն ու կարևորությունը։ Մի կողմ թողնենք ժամանակն ու փորձենք ճշտել, ինչ է լեզուն մեզ համար։ Լեզուն այնքանով է կարևոր, որ դրա կարևորությունը անգամ Աստվածաշնչի մեջ բերում է։ Աբելոնի աշտարակի գործանում Աստված ինչ արեց, խառնեց լեզուները, ամենակարևոր բան։ Լեզուները խառնեց ու ամեն ինչ քանդվեց։ Ու ցանկացած ժամանակ, ցանկացած ազգի, ցանկացած տեսակ խառնելու համար խառնում են իրար լեզուն։ Ես ուզում եմ հիշեցնել դարձյալ Հումբոլտի մի խոսքը, որ նաև հայմատական լեզվաբանության առաջին տեսաբանն էր և առաջին կիրառողը իր իսկ դրույթների, նա հատուկ զգուշացնում էր, որ եթե լեզուների հայմատություն կատարողը չի կարողանալու թափանցել տվյալ լեզուն կրող ժողովրդի հոգեբանության խորքերը, չի կարողանալու զգալ նրա մշակույթը էությամբ, ամեն մի համեմատություն իզուր է, ապարդյուն է, աննպատակ կամ ինքնանպատակ։ Բաղդադի խալիֆը մի օր ճանապարհով անցնելիս տեսավ, որ մի մարդ իր այգում արմավենիներ է տնկում։ Ծերուկ, զարմացած հարցրեց խալիֆը. Ինչո՞ւ ես այդքան աշխատում տանջվում, չէ՞ որ այդ տնկածները հազիվ 40 տարի։ Եթե փորձանենք թափանցել արմատիներս, այսինքն իմաստաբանությունը, լեզվի իմաստաբանությունը փոխանցենք հնչյունային իմաստաբանության, որովհետև յուրաքանչյուր արմատի մեջ, ինչպես դա երևում միայն հայերենում, յուրաքանչյուր հնչյուն ունի իր որոշակի իսկ արտահայտված իմաստը։ Շատ բարի ու իմաստուն ծերունի է։ Երբ ծերունին դրամը վերցրեց, գողություն տվեց Աստծուն, խալիֆը հարցրեց. Ինչու ես գողություն տալիս Աստծուն? Արդեն 150 տարի է, 150 տարուց ավել է, ինչ հայամատական լեզվաբանության մեջ արձանագրված է հայերենի հնդեվրոպական լեզվաընտանիքին պատկանելու իրողությունը։ Ըստ որում այդ ընտանիքում հայերենը հունարենի, ալբաներենի նման ինքնուրույն ճյուղ է ներկայացնում։ Ամեն մարդու ծառ տարին մեկ անգամ պտուղ կտա, իսկ իմ ծառը այս մեկ օրում երկու անգամ պտուղ տվեց։ Լեզվաբանների կողմից գոյություն ունեն հատուկ կազմված ցուցակներ, թե կոնկրետ որ լեզուն ինչպիսի հնչյունային շեղումներ է տալիս ընդ եվրոպական մայր լեզուից։ Եվ գրեթե չկա որևէ լեզու, որը հայերենի նման այդքան հստակ պահպանած լինի, այսինքն շեղում չունենա հանդ եվրոպական մայր լեզուից։ Ինչ որ այդ տեղկացները 140 տարի հետո են պտուղ տալու, իսկ դու այսօր կա, վաղը չկա, ով բարի թագավոր։
ցեղակցական կապերը, հնդկերենի, հունարենի եւ այլ այսպես կոչված պատվավոր, ինչպես այսպես ժողովրդի մեջ պատկերացումներ կան այլ լեզուների հետ համահավասար նույն դիրքում է հայերենը։ Մի շատ էական հանգամանք էլ կա, այսինքն հնդեվրոպական բոլոր արմատները դրանք բոլոր հասկացություններ ունեն 3-4 արմատներ։ Օրինակ վերցնենք ձի հասկացողությունը, օրինակ ասպ ձևը, որը նույնն էր թե իրանական, թե հնդկական լեզուների համար, նույնն էր հայերենի համար, եւ կա նաեւ ասենք հրոս ձևը, որը նույնն է հունարենի, գերմաներենի, անգլերենի համար, կա նաեւ ձի ձևը, որը նույնն է ասենք սլավոնական, բալթիական ժողովրդների համար, նրանք անում են լոշա ձի կամ ձի ռեդոնը, ձիրեպ տարբեր ձևերով։ Այս հանգամանքը թույլ է տալիս եզրակացնել, քանի որ ուսումնասիրություններից երևում է, որ բացարձակապես բոլոր արմատները, քանի արմատ գոյություն ունի հնդեվրոպական լեզվի մեջ, այդքան արմատ էլ պարտադիր կերպով հանդիպում ենք հայերենի մեջ։ Մենք եթե գնահատում ենք ուրիշների արժեքները նաև ու ներառնում ենք, դա բնավ չի նշանակում, որ մենք պետք է մեր լեզուն թերագնահատենք։ Այօրինակ կար այսպիսի միջոցառություն, որ նախորդ դարերում բառը ստեղծում էին ոչ թե ինչ-որ ժողովրդի կենդանի խոսքի ընթացքում, այլ դա ընդամենը քրմերի կողմից բավականի լուրջ աշխատանքի արդյունք էր, եւ այդ բառերը հորինվում էին տաճարներում, ամեն կերպ աշխատելով, որպեսզի այդ բառի մեջ ոչ մի ինֆորմացիա բառին վերաբերյալ կամ բառի հասկացությանը վերաբերող ոչ մի հատկություն բառից դուրս չմնա։ Ալիֆ, այս անգամ էլ հարցրեց. Իսկ հիմա ինչ ենք անում, Ալիֆ ասաց։ Ձեր պատասխանը։ Հայերենն այն լեզուներից է, որոնք օտար տարերը նախ ընդրում են ներկայացնել թարգմանաբար։ Եթե համեմատելու լինենք ռուսերենի հետ, ռուսերենի դինամիկ ձևը հուշում է, որ նա օտար տարերը կարող է նաև պատրաստի ձևով վերցնել, և շատ հաճախ այդպես էլ անում է։ Ճանապարհում անցնելիս տեսավ, որ մի մարդ իր այգում արմավենիներ է տնկում, ծերուկ, զարմացած հարցրեց Խալիֆը։ Հետաքրքիրն այն է, որ այս սկզբունքը հայերենում դրված էր հենց 5-րդ դարից, հենց գրերի գյուտից անմիջապես հետո, երբ թարգմանական գրականությունը մշակվեց հայերենում, իսկ առաջին թարգմանական գրականությունը, ինչպես գիտեք, աստվածաշունչն էր։ Հազար դարեկան նվեր տվեք նրան, շատ բարի ու… Սա և շատ տառերը հայերենի մեջ հնչումները ունեն իրենց որոշակի ֆունկցիաները, որոշակի իմաստները և այս առումով տարբերակում են դրանք, օրինակ, ասենք, սերտ բառը, եթե ցանկանում ենք դա այս հասկացությունը փոխարկել ֆիզիկական իմաստի, ապա ասենք փոխարինում ենք շեյով, ասում ենք շերտ։ Մի բան, որ մյուս լեզուները դա չեն կարողանում կատարել, օրինակ, պարսկերենը բոլոր սահնչուները միանշանակ արտահայտում է շեյով, կամ սանսկրիտը շեյերը արտահայտում են սեյով։ Խոսքը եւ հետը պալատ տարա, որպեսզի նա դառնա իր երեխաների դասերը։ Օրինակ շումերական աշպուշան բառը, եթե այստեղ շեյերը բոլորը սարքենք սա, ապա միանշանակ կարող ենք տեսնել հայկական բառը ասպուսան, որ նշանակում է ձիու մարզիչ, կամ ասենք նույն հնդկերեն բառը սրջատի սունահի, այսպիսի տերմին կար, որը շներով որսանելու տերմին էր, այստեղ սերը շեյով փոխարինելու նույնպես կստանանք հայերեն շրջատել, շնահել։ Եվ ծերունին դրաման վերցրեց գողություն տվեց Խալիֆը հարցրեց. Ինչու ես գողություն? Այսօր աշխարհում գողություն ունեցող 3000 լեզուներից բավական քչերն են, որ ունեն գրական լեզու։ Շատ ժողովրդների չէ, որ հատուկ է լեզվի գրական տարբերակային գոյաձևը։ Բարեբախտաբար հպարտանալու տեղ ունենք։ Ունենք գրական լեզու և գրական լեզվի պատմական փորձ արդեն 1600 տարի։ Իմ ծառը մեկ օրվա մեջ պտուղ տվեց։ Խալիֆը հրամայեց, որ դարձավ ազատ։
հարյուրավոր տերմիններ, քերականական, դրամաբանական հարյուրավոր տերմիններ այսօր, որ գործածվում են հայերեն, գալիս են հենց 5-րդ դարից։ Սա ևս առեղծվազային իրողություն է և դարձյալ շատ ժողովուրդների չի տրված հազվադեպ բան է, երբ գրերի ստեղծման ժամանակաշրջանը տարածյորեն զուգադիպում է նրա մշակույթի, գիտության, պատմագրության ստեղծման ժամանակաշրջանին։ Հոսքը եւ հետը պալատ տարա, որպեսզի նա դառնալ երեխաների դասը։ Բոլոր 36 հնչյունները հայերենում նույնպես ունեն իրենց ֆունկցիաները, օրինակ բարակություն արտահայտելու ֆունկցիան իր վրա է վերցնում ջ հնչյունը, ասենք ջիլոբ, ջիփոտ, ջկույտ, ջզմել, ճակ, կամ երկարություն արտահայտելու ֆունկցիան իր վրա վերցնում է ձ հնչյունը, ասենք օղ կամ ձող, երկար կլորի իմաստով նույնը օղ, որը կլորություն է արտահայտում, և օձ, այս նույն հիմքի վրա նաև որձ բառը։ Իսկ ինչ վերաբերվում է հնդեվրոպական մյուս լեզուներին, ապա հստակորեն կարելի ասել, որ նրանց մոտ չկա հնչյունային իմաստաբանությունը, այսինքն այս հնչյունային իմաստաբանության օրենքները այնտեղ գործում են զուտ այնքանով, որքան նրանք կարող են գործել հայերեն լեզվի մեջ։ Այս առումով շատ հեշտությամբ կարելի է միանգամայն լուրջ կերպով հայտարարել, որ բոլոր հնդեվրոպական բառարանների մեջ հնդեվրոպական նախալեզվի ժառանգորդը կամ հենց հայերենը հանդիսանում է ամբողջ հնդեվրոպական բառարանների հիմքը կամ մայր լեզուն։ Բայրոնը, ի վերջո, բայրոն լինելով հանդերձ ասել է, Աստծու հետ պիտի հայերեն խոսել։ Մեզ համար լեզուն իրոք գոյության միակ կրվանն է ժողովրդի պահպանության, ազգապահպան գործառույթն է առաջնայինը։ Ընդհանրապես վերցնել ցանկացած պետության հիմնական ատրիբուտներն ինչա՝ պետական լեզու, դրամ, բանակ, և ոնց եղավ, որ մենք 800 տարի առանց պետության դիմացանք, որովհետև մենք գտնվելով համարյան նույն պետության մեջ, Օսմանյան կասրության մեջ օրինակ, ունենք այդ պետությանը, ենթարկվում ենք դրամով, այդ պետության մեջ ծառայում ենք բանակում, բայց ունենք մեր լեզուն։ Նրա թափը մեզ համար չափվում է բանաստեղծական ընկալման, ասեմ, հայկյան նետի սլացքի հեռավորությամբ և նրա զգացողությունը, գեղեցկության ընկալումը մեր բառ ու բանի արևահամ լինելու բնութագրությամբ։ Լեզուն նաև կարևորվում է այնքանով, որ օրինակ այդ պետություն չունեցած տարիներին մենք բաժանվել ենք ռուսահայերի և ասենք տաճկահայերի, ու տարբեր կայսրություններ, Օսմանյան կայսրությունը ուրիշ քաղաքականություն ավարել է լեզվի նկատմամբ, այնտեղ հայտնի հասարակական վայրերում հայերեն խոսելով մալ լեզուներ են կտրել, այնտեղ բաներ։ Ռուսահայաստանում մի քիչ ռուսական կայսրությունը ուրիշ քաղաքականություն ավարել լեզվի նկատմամբ, ու հիմա լեզվի հանդեպ ունեցած քաղաքականություններով մենք ստացել ենք բնավորությունների տարբերություն, չէ՞, որ ռուսահայերը մի քիչ ավելի ուրիշ բնավորությունն է, ու դա ամբողջությամբ արդյունք մենք հայ ենք, մենք իրար հասկանում ենք, բայց դա ամբողջությամբ արտահայտվում է մեր հավաքական բնավորությունների տարբերության մեջ։ Մենք այն ժողովուրդն ենք, որ փառք Աստծո օտար լեզուներից վախենալու բան չունենք, և մեր լեզվի հարստությունը շատ կողմերով պայմանավորված է մեզանում դարեր շարունակ օտար լեզու, օտար լեզուներ իմացող, օտար լեզուների տիրապետող մասնագետների առկայությամբ։ Մաշտոցն ինքը, նրա աշակերտները, մոտավորապես հնդկական լեզու գիտեր նրանցից յուրաքանչյուրը, բայց նրանք, թե Մաշտոցը, թե նրա բոլոր աշակերտները, որ մեր պատմիչներն են հետագա, մեր գիտնականներն են, այդ ամենը, օտար լեզուների իմացությունը, նրանց բառապաշարը իսպաս դրեցին հայերենի զարգացման։
գիտաֆիլիսոփայական է Հումբոլտի ուսումնասիրությունը, Հումբոլտի ստեղծածը։ Հետևյալն է ասում. լեզուն ստեղծվել է մի մղումով, մի հարվածով։ Առաջին իսկ բառը արդեն նշանակել է ամբողջ լեզուն։ Ուսք եւ հետը տարած բալը, որպեսզի նա դառնա երեխաների դերսուրը։ Խոսում ենք հայերեն ամեն վարկյան, առանց մտածելու, որ մենք առնչվում ենք այն լեզվի հետ, որը մեզ նեցուկ ամենազորեղն է։ Ես իմ ձևով եմ ընկալում լեզուն, նա իր։ Բայց եթե որևէ մեկից բանականությունը հասու չէ ընդունելու հայոց լեզուն իր ողջ զորությամբ, ապա անգամ անհրաժեշտ է նորից վերադառնալ այս նստարաններին ու խոսել սովորել։